Ողջույն, Մեդմեդիայում բժշկի պատերազմի շարքն է։ Տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հակոբ Խաչատյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դուք պատերազմի ժամանակ Արցախում էիք։ Այո։ Ինչ գործառույթով էիք այնտեղ։ Ուրեմն ես այդ ժամանակ գտնվում էի Պարտադիր զինվորական ծառայության մեջ, ժամկետային, որպես բժիշկ սպա, դիմացնոտային վիրաբույժ, Ջաբրայելի կամ Մեխակավանի զին հոսպիտալում։ Պատերազմը սկսվելու օրը, այսինքն դրանից 2 օր առաջ ես եւ մեր սրտաբանը մեկնել ենք կարճաժամկետ Արցակուրթի, դա ամսի 25-ն էր, սեպտեմբերի 25-ն էր։ Եվ արդեն ամսի 27-ին առավոտյան մեր հրամանատարը զանգ տվեց եւ ասաց, որ տագնապը պատերազմը սկսվել է եւ անհապաղ կապնվեցի մեր սրտաբանի հետ, մեր կոլեգայի հետ եւ ուղևորվեցինք արդեն Արցախ։ Այդ ճանապարհը բավականին երկար ճանապարհ է, չգիտեմ ով տեղյակը գիտի, մոտավորապես 4.5 ժամում մենք արդեն հասանք Ջաբրայելի զին հոսպիտալ։ Մինչև դա արդեն Ղարաբաղ մտնելուց, Խնձորեսկի կողքը վանցնելուց, դեպի Ջաբրայելի կողմ գնալուց արդեն վերևում երևում էին անօթաչու թրչող սարքերը, արդեն պայթունները, հրետանու ձայնը, խոսքով ամեն ինչ հուշում էր, որ արդեն թեժ պատերազմ է ընթանում, մինչև որ արդեն հասանք դեպի գոսպիտալ եւ արդեն տեսարանը ամեն ինչ հուշում էր, որ շուտով աղետալի իրավիճակ է արդեն։ Դա ամսի քանիսն էր։ Դա ամսի 27-ն էր, սեպտեմբերի մոտավորապես ժամը 1-ի կողմերը։ Այսինքն արագությամբ հասել։ Հա, այդ արագությամբ հասել ենք տեղ։ Ճանապարհին չենք պատկերացնում ինչա կատարվում, ինչի ենք հանդիպելու, ինչի միջով ենք անցնելու, բայց արդեն տեղ հասնելուց այդ մասշտաբը, ծավալը պատկերացնելով արդեն վիրավորները բերել էին, զոհերը սկզբում էլի մեր մոտ էինք ընդունում, հա, արդեն մասշտաբը պատկերացնելով հասկացանք, որ իրոք աղետ է, իրոք դաժան իրավիճակում ենք հայտնվել։ Ադապտացիան ինչպես ընթացավ, իրավիճակին ոնց հարմարվեցիք պատերազմին։ Իրավիճակին, սենց ասեմ, միանգամից, այսինքն հասնելուն պես փոխվել ենք բժշկական շորերը, վիրահատական շորերը հակել ենք եւ միանգամից արդեն անցել ենք գործի, որովհետեւ ժամանակ չկար։ Դեռ այդ ժամանակ մոբը չէր եկել, դեռ այդ ժամանակ մենք մեր հիմնական անձնակազմով էինք ու պետք էր անել ամեն ինչ, որպեսզի հասցնել, որովհետև այդ վիրավորների քանակը շատ-շատ էր, իրոք շատ էր, պետք էր ամեն ինչ անել, որ հասցնել։ Այդ օրը ինձ համար ամենաբարդն էր ամբողջ ընթացքում։ Ամբողջ ընթացքում ամենաբարդը եղել է երևի թե անել հնարավորինս ամեն ինչ, որպեսզի կարողանալ մեկ ավել զինվորի կյանք փրկել, մեր նպատակը դա էր, հիմնականում դա է եղել։ Կար զգացողություն, որ նախկինում չէիք ապրել, բայց այդ օրերին ունեցաք։ Երևի թե հա։ Ո՞րն էր։ Երևի թե հա, որովհետև ոչ թե չէի ապրել, այլ ավելի արժևորվեց ամեն ինչ, ամեն պահը ավելի արժևորվեց, որովհետև երբ կողքիդ և բժիշկ ընկերները, և զինվորական ընկերները զոհվում են, շատ դժվար է այդ ամեն ինչից հետո նորից ուժ գտնել մեջը, անցնել այդ ամեն ինչը, թողալ անցնել էլի քո մասնագիտական գործունեությունը իրականացնել, շատ դժվար էր այդ ամենը ու սկսում ես ավելի արժևորել կյանքը, ամեն ժամ, ամեն վայրկյանը, որովհետև մենք անկեղծ ասած յուրաքանչյուրս էլ սպասում ենք, որ ամեն պահի մեզնից յուրաքանչյուրը ինչ-որ բան կարող լիներ, որովհետև հենց մեր կողքի ընկերներն էին, մեր բժիշկները, մեր զինվորականներն էին զոհվում, այսինքն նաև հնարավորություն կար, որ մեզ ինչ-որ կարող էր բան պատահել։ Չնայած դրան
Այսինքն դրան նայելու ժամանակ չկար։ Նայենք, վայ, հանկարծ մեզ բան չլինի եւ այլն, որ վիրավորը գալիս է ու նայում ես, որ զինվորը ունի քո օգնության կարիքը, արդեն էլ ոչ մի բան աչքի չի գալիս։ Պետք է անհապաղ գործել, վիրահատել, փրկել կյանքը։ Հուսահատության պահեր ունեցել եք։ Եվ ինչպես այն դրսևորվել։ Հուսահատության պահ երբեք չի եղել մինչև վերջի վայրկյանը։ Անգամ կարող եմ մի զավեշտալի միջադեպ պատմել, ուրեմն պատերազմի երկրորդ, երրորդ օրներ, երբ որ արդեն մոբը եկավ հասավ բժիշկները, այդ ժամանակ ունենք տրավմատոլոգի խիստ կարիք, չունենք մենք զինհ հոսպիտալում տրավմատոլոգ, և մեր երկու մտերիմ ընկերները տրավմատոլոգները եկան, տեղավորվում են, որ արդեն պետք է անցնեն գործի, բժիշկներից մեկը շորերն է դասավորում, պահարանի մեջ բան, մեկ էլ տեսնենք, որ հետը բերել է նաև լողազգեստ, դե հարց առաջացավ, լողազգեստը ինչի համար ես բերել, ես բերել եմ, որ մինգեջարում պտի լողանամ, ու մինչև վերջի օրը, մինչև ամսի 9-ը, չնայած, որ ոչ մի լավ ընթաց չունեցա, ոչ մի օր, ոչ մի րոպե լավ ընթացք չենք ունեցել, այսինքն գնալով օր-օրի հետ ենք նահանջել, մինչև Ստեփանակերտ ջաբրելից, սակայն իր խոսքերը միշտ նույնն է եղել, որ մենք պետք է այնտեղ լողանանք, Մինգեջարում լողանանք, դա ինչ-որ միտեղ նաև փիլիսոփայական բան ունի իր մեջ, Կա դեպք, որը երբեք չեք մոռանամ։ Կամ ինչ դեպք եք ամենից առաջ շատ հիշում այդ օրերից։ Իրադարձություն, մարդու գուցե։ Գիտեք ինչն է, հիմնական, որ ասեմ, այդպես լավ ինչ-որ հետաքրքիր դեպքեր եղել են, այդպեսին չի եղել, բոլոր ինչ իրադարձություն, որ կատարվել է, կապված է ցավի, կորստի, վշտի հետ։ Այսինքն ամենատպավորված բանը նա եղել, որ մեր ընկերներ, մեր զորամասի հույս սառայության բժիշկները երկուսը, որոնց հետ ամեն օր մի տարի ծառայել ենք, շփվել ենք, աշխատել ենք, երևի թե ամենածանր բանը դա եղել, որ զոհվեցին մեր ընկերները, չնայած բոլորի մահնա ցավալի, բայց երբ որ ընկերը տա կողքիդ կանգնած մարդն է, դա ինձ թվում է ամենածանրն է, երևի թե ամենավատ տպավորված իրադարձությունը դա է եղել, որ կյանքում չեմ մոռանա, դա մինչև մահանալը, ասենք, վիրահատել ենք, մենք հենց այնտեղ վիրահատել ենք, ու այդ ընթացքը ամբողջը մեր աչքի առաջ է եղել էլի, դրա համար երևի թե ամենա հիշվող վատ ցավալ իրադարձությունը երևի հենց այդ էպիզոդներն էր։ Ինչ է ձեզ համար հերոսությունը և ով է հերոսը։ Տեսեք, այսպես մի բան ասեմ, ուրեմն մենք զին հոսպիտալի բժիշկներն էինք, բացի դրանից կար բուշկետի, զորամասի բուշկետի անձնակազմը, որոնք որ հենց Խրամատից, այսինքն Կռվի դաշտից բերում էին վիրավորներին դեպի զին հոսպիտալ արդեն առաջին օգնություն ցույց տալու համար։ Իմ կարծիքով հերոսը հենց այդ տղաներն են, որովհետև ճիշտ է, մենք էլ ենք եղել այդ հրետակոծությունների տակ, շատ անգամ տարանվել ենք, շինությունները ավիրվել է մեր հոսպիտալները, որոնք որ ստեղծել ենք, բայց ամեն դեպքում ինձ թվում է մեր բուժ ծառայության մեջ հերոսները հենց այդ տղաներն են, հենց այդ ֆելշերներն են, հենց այդ բժիշկներն են, ովքեր որ կարողանում էին մարտի դաշտից, առաջնագծից զինվորներին բերել դեպի զին հոսպիտալ։ Անծանոթ զգացողություն կար, որը զգացիք այդ օրերին։ Անծանոթ։ Որ նախկինում չէիք զգացելու, զգացիք։ Ամեն ինչն էր անծանոթ, ամեն ինչն էր անծանոթ, սկզբում մենք չենք պատկերացնում, ասենք որ ասում են անոթաչուր թռչող սարք, դա ինչ էր, երբևիցե չենք առաջվել, չենք տեսել, հենց առաջին իսկ օրվանից արդեն օր-օրի նոր անակնկալներ էր մեզ սպասում, որը որ չգիտենք, տեղյակ չենք, ինչ է հերետակոծությունը, ինչ է անոթաչուր թռչող սարքը, ինչ է հերետանին և այլն, և այդ ամեն ինչը մեր համար նորություն էր, բայց արդեն ադապտացվելով դրա հետ դա դառնում էր առօրյա,
դա դառնում էր առօրյա այնքանով, որ չգիտեմ, առաջի օրեն եթե հրետանու ձայնը լսում էինք, գնում էինք թաքնվելու, որ հանկարծ ինչ-որ մեզ մենք չվնասվենք, չվիրավորվենք, իսկ արդեն ընթացքում, երբ որ դա դարձել էր մեր համար սովորական երևույթ, արկի ձայնը լսելուն պես դուրս էին գալիս, դուրս տեսնենք, թե ուր ընկավ։ Այսինքն այդքան սովորական էր դարել ամեն ինչ էլ մեր համար։ Ինչ փոխեց պատերազմը ձեր մեջ որպես մարդու, նաև որպես մասնագետի։ Որպես մասնագետ կարող եմ ասել ցավոք սրտի, չնայած որ այդ փորձը, որ եղավ, իհարկե ավելավել չլիներ այդ փորձը, ավելավել այս ամեն ինչը չլիներ, բայց ամեն դեպքում ահռելի աշխատանք ենք կատարել բոլորը մեր թիմով, առավել ևս, և նեղ մասնագիտական, և ընդհանուր առաջնօգնությանը բժշկության վերաբերող գործառույթները, իսկ որպես մարդ երևի թե ավելի շատ է սկսում արժևորել կյանքը, գնահատել այն ամենը, ինչ որ կա, ինչ որ ունես, իսկ ո՞մա ամենակարևոր հենց դա է։ Ինչ զգացողություններով վերադարձաք Արցախից։ Եվ ինչ զգացողություններով էիք գնում։ Գնում ենք զգացողություններով, որ ուրիշ տարբերակ չկա, քան լավա լինելու, այսինքն հենց տենց էլ տրամադրված էինք։ Դե, ճիշտ ասած, Ջաբրելը այն տեղանքն էր, ընդհանրապես Ղարաբաղի առաջնագիծը, որ միշտ էլ եղել են լարված իրավիճակներ, սկզբում թված, որ դա ինչ-որ հերթական լարված իրավիճակներից մեկն է, և շատ սովորական ենք դրան վերաբերվում։ Դրա համար մեծ ոգևորությամբ, որ ամեն ինչ լավ լինելու, ու շարժվեցինք, գնացինք, իսկ արդեն հետ գալը շատ ցավոտ էր, մանավանդ որ մենք հետ եկանք նոյեմբերի 17-ին, հետ եկանք արդեն դեպի Քարվաճարի ճանապարհով, որտեղ և դադիվանքն է վերջին անգամ մտնելով ընտեղ, և հասկանալով, որ դա իրոք վերջին անգամն է, շատ ցավոտ էր, այդ պահը շատ ցավոտ էր, ընտեղ կային նույնպես մարդիկ, ընտեղ ապրողները, քաղաքացիները, որոնց վիճակը ուղղակի աննկարագրելի էր, արդեն այրված տներ ճանապարհներին, չգիտեմ, անտառները կտրած, ծառերը կտրած, շատ ահավոր տեսարան էր մի խոսքով, ու այդ ժամանակ արդեն հասկանում ես, որ ամեն ինչ վերջացած է, ամեն ինչ կորած է։ Կա ինչ-որ դրվագ, որը հիշում եք անընդհատ, այդ օրը, որ հիշում եք, ինչն եք առաջինը հիշում, ասոցիացիան ո՞րն է։ Հիշում եմ, որ սենց մի բան ասեմ, կրվից խոսելից, պատերազմից խոսելից, ես հիշում եմ մեզ սենց քաոսի մեջ, միշտ 24 ժամյա քաոսի մեջ, մեր թիմը, մեր անձնակազմը այդ տեմպով աշխատել, այսինքն քնել, զարտել, դրանք հազվադեպ բաներ էին, չգիտեմ, ուտել, հազվադեպ բաներ էր, որը որ լինում էր, հիմնականը, ես որ հիշում եմ կռիվը, սենց հիշում եմ քաոս, հիշում եմ, որ անընդհատ ինչ-որ գործողության մեջ, անընդհատ տեմպի մեջ, սենց հատուկ դրվագներ կարելի ասել չեմ հիշում։ Կա ինչ-որ խոսք, որ իրար ասում էիք ուսադրող բժիշկներով, ուշ տվող։ Կա, իհարկե, գիտեք ինչն էր հետաքրքիրը, մեկս մեկին էինք հույս տալիս, այսինքն լինում էր դեպքեր, երբ որ մեկը ընկճվում էր, մեկը մյուսն էր ասում, հանգիստ, ամեն ինչ լավ լինելու, հաղթելու ենք, երևի հենց հետ էլ ասում ենք, լավ լինելու, հաղթելու ենք, մի մտածի, ու մեկս մյուսին, որովհետև լինում էր դեպքեր, որ միշտ օրը ինչ-որ մեկը ընկճվում էր, սենց, ու պետք էր անպայման հանել այդ վիճակից, որպեսզի կարողանանք աշխատել մեր գործը անել։ Ինչ սովորեցրեց ձեզ պատերազմը։ Սովորեցրեց։ Ինչ դաս տվեց։ Դաս տվեց, որ կյանքում նաև մարուկներն են շատ կարևոր, այսինքն այդ մարուկները, այդ բաստողները, որոնք որ առօրյա կյանքում երևում են ոչինչ, պատերազմի ժամանակ հասկանում ես, որ հենց մարուկներից պետք է սկսել,
ու իմ կարծիքով եթե ավելի ուշադրություն դարձնենք հենց մարուկների վրա, հնարավոր է ուրիշ ելք ունենանք։ Օրինակ, ինչ մարուկի։ Օրինակ, կազմակերպ բուժ ծառայության կազմակերպումը կարելի գնահատել լավ, այսինքն պատերազմի ժամանակ բուժ ծառայությունը իրականում արել է ամեն հնարավոր եւ անհնարին։ Ասածս նաեւ որ եթե օրինակ մյուս ստորաբաժանումները աշխատեին իմ կարծիքով բուժ ծառայության պես, հնարավոր է որ ունենանք նաեւ ուրիշ ելք։ Ես այդպես եմ կարծում։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Ես եմ շնորհակալ։ Մեդմեդիա AM-ում բժշկի պատերազմը շարքներ։ Կհանդիպենք։